Ձրի արտահոսքի հետքերով սովետական շենք է, վերևից ունենք հոսքեր, ըստ երևույթին կամ կոյուղին է, կամ տաք ջուրը, հասկանանք։ Զուգարանի կողմից չի արտահայտվում, հարցնենք, հասկանանք։ Վերևում ունենք նախնական սենց արտահայտված պատկեր։ Հակառակ կողմում լողախցիկն է, ջերմատեսիլը առայժմ բան չի ֆիքսում։ Դե ինչ փորձարկումներով հանգել եմ էլի տաք ջրի արտահոսքի, այսինքն տաք ջրի ցանկումը, այս պահին անցնում եմ տրասերովքի, շատ բարական անկումը, նախնական ակուստիկայի իրան այս հատվածում եմ լսում, խոնավաչափով խոնավությունը էլի այս պատի տակով է, ջերմատեսիլն էլ մասամբ հուշում է, ջերմատեսիլի հուշման տեսքը այսպիսին է, բայց քանի որ ակուստիկայով աղոտ եմ լսում, դրա համար հիմա համ տրասերովկա տեղի ունենում, համ էլ խողովակաշարը փորձում եմ տաքացնեմ, ընդարձակեմ, որ ակուստիկայով ավելի հստակ լսեմ, տեսնենք ինչ է ստացվում։ Դե ինչ, մեծ հավանական աղբյուրը ստեղ է, ինչի մեծ հավանական ոչ թե հաստատ, որովհետև ակուստիկայով ամեն դեպքում ես իրան շատ աղոտ եմ լսել, ստեղ տեղը հուշում է միայն ջերմատեսիլն ու խոնավաչափը, ակուստիկայով թեթև ստեղ աղոտ իրան լսել եմ, այս պահին էլի կորուստը դադարել է, այսինքն կորուստ ճնշման անկում չկա, հոսքը էլի լողացող է, հիմա պատվիրատուն պետք է որոշի կամ էլի կրկնակի կամ կորուստի ժամանակ իրան լսեմ, որ վստահ լինեմ, կամ պետք է նյութ կիրառի, կամ պետք է այս հատվածը քանդի։ Ամեն դեպքում ես իրան ստեղ աղոտ լսել եմ, ջերմատեսիլն ու խոնավաչափն էլ հենց այդ վայրում էլ իրան հուշում են։